Հայաստանի Հանրապետության Արգոս նախարար Արրադ Միրզոյանը եւ Եվրոպական Միության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը քննարկել են Հայաստանի Հանրապետության հետ վիզաների ազատականացման վերաբերյալ երկխոսության սկսելու հարցը։ Այս մասին համատեղ ասուլիսի ժամանակ ասել է Բորելը. «Մենք քննարկել ենք նաեւ վիզաների ազատականացման շուրջ երկխոսությունը սկսելու հարցը։ Ես խրախուսում եմ Հայաստանի բարեփոխումները իրականացնելու և այս ուղղությամբ առաջընթաց արձանագրելու ջանքերը», նշել է նա։